Գևոր այդ ուրիշքը, ուրիշ կարգա եղել, քո պատվիրած կարգը չէր։ Բայց շեֆ, ես որ պատվիրում էի, ասացին, որ ես կարգից երկու հատ կա, մեկը արդեն պատվիրած է, միսն էլ ես եմ պատվիրել։ Համեն որ ստեղ էի գալիս, դուն եմ զանգել դղեկից ճշտել եմ, որ երկու քույրերը կարգը նստել են ու շարժվել են ստեղ։ Գևոր, դու չես հասկանում ինչ է տեղի ունեցել։ Երկու կարգա եղել, չէ՞, մեկը դու ես պատվիրել, մեկն էլ էներ, որ գնաց։ Քո պատվիրած կարգի մեջ են նստած եղել քույրերը, քո։ Ու մինչև հիմա չկա։ Մինչև հիմա։ Իսկ այն կարգը պատվիրել էին, որ գա ռեստորանից նորապսակներին տուն տաներ։ Ուրեմն ես վաղուց պլանավորված ա եղել, շեֆ։ Գևոր, դու չպետք ա իրաց լսեիր, դու չպետք ա իրաց մենակ թողնեիր։ Տուն քշի, Գևոր, տուն քշի, ես պտի հասկանամ, թե ինչ ա կատարվում ինձ հետ, ինչ ա կատարվում իմ շուրջ։ Ընդհանրապես ես ինչ դիմական հանդես ա։ Շեֆ, սա հաստատ վաղուց պլանավորված ա եղել։ Հետ մենակ մի մարդ կարող էր անել, ու եթե դա տենց ա, Գևոր, Կարլը պտի փոշմանի, որ ընդհանրապես լույս աշխարհա եկել։ Ֆրեդամյանին մանեկեն դեմ տան, ես հերթով այդ շարաֆյանների դիակները փռելու եմ։ Տունքշի, Գևոր,